Խելոնուբի սասախլ է ունիկալու գամոպեն ասմաս պինսլովս, դադիանաբի թպիլիշի կատարինի ճավճավածի դադիանիս պիրադ նիվտեպս, զուրպաստի ուեպս, չուրճասադա ալբոմեպս այրդի անեպս, ախսանիշնավերոմ զգավսի գամոպենը բոլու Ձալիան մագարի կոլեկցիա գամոպենելի, ոլ շեմ տխաշ էրտի շեզ եմ ամմա թիտխաս, ումիսարս կոլեկցիա բեմ իմաս պիրուել էր դատով զուգդիդիս դադիանովի սասախլեմի, դա դամթուալի էրբելս գա ոտսեպս առամարդու տավիսի մաղալի խելու Սուրունդակ մախսով եսրով թմիլիս լարարս պավոտ ծակարդորով, կա ձանիան դիդի մինչի էրով արիս զուստատ այմ չունս կուտխե էպշի, կա ես իտնեմը ստորյութ էրտերթի մագալիթի ամիսա, բեմինդարում կորեմ նախոս, կորեմ թպիլիս է